Այժմ բարև բոլորին, ես խաղում ենք Խադավիկի սիմուլյատոր, նույն ինքը կար մեխանիկ սիմուլյատորը, ուրեմն ովքեր չգիտեն, ես խաղի մեջ կա շատ մեծ հնարավորություններ։ Մենք բացել ենք մեր սերվիս կենտրոնը, ավելի ճիշտ մենք արդեն բացել ենք, որտեղ վերանորոգելու ենք մեքենաներ, սարքելու ենք, ծախելու ենք, քշելու ենք եւ այլն ու ըստ դրա աշխատելու ենք փող, որով արդեն ուժեղացնելու ենք մեր սերվիս կենտրոնը։ Դա կա նաեւ ստունինգ, կա նաեւ իրական մեքենաներ, ինչպես օրինակ BMW-ն, այս հասած դաժե տենում եք մենյուի մեջ, չգիտեմ, Jeep, Mercedes, Touareg, Nissan, Porsche, ոչ իմ ինչ ուզեք կա։ Նստու ռադիոն, խնդրեմ հատ հենց հիմա լայք հետ նեք, հլի կոմենտրում գրեք, դուք ավշե սխատեցել եք, թե չէ։ Իսկ մենք սկսում ենք մեր Խադավիկի սիմուլյատորը։ Դե ինչ սկսեցինք, էսի էս պայդրությամբ Բայերջան մեր արդեն ոնց որ ասած սերվիս կենտրոնն ախպեր, երջոյի մոտ էլի, ու ոնց որ միշտ։ Ստեմ ենք ունենք ընդհանուր երկու հատ ստենդ, որը մենք հետագայում արդեն ավելի ենք ուժեղացնելու, ավելի շատ ստենդեր են, ես էլ ոնց հասկացա լինելու ու բաց էս ամեն ինչից, մենք նաև ունենալու ենք տյունինգի տեղ հատուկ, որտեղ որ կարող ենք մեր BMW-ը առնենք ու մյատ ընես թույն տյունինգ անենք, որ ասենք, ու սենց այն որ մուա էլի, por favor։ Բացի դրանից մենք նաև կարող ենք մոյկա բացենք, դա ցտե չի ավելի ճիշտ, դա մենք անելու ենք դուրս, եկեք մյատ էլ դուրս գանք, ախպեր ջան։ Հեսա, էսի մեր ամբողջ տարածքն է։ Իմիջոց մենք մոյկեն հիմիկվայից արդեն կարող ենք բացենք, որտեղ մենք արդեն մեկ սերիա ստիլով խաղացել ենք այս խաղը, մեզ պետք էր հասնել 10-րդ լեվել, որպեսզի այս խաղի ամենահետաքրքիր ոնց որ հնարավորությունը իմ համար բացի ու ես սկսեցի արդեն նոր վիդեոները նկարել։ Տակ, հիմա ինչ ենք անում, Այր ջան, մենք ունենք $35,485 փող ախպեր ջան, ու ես ուզում եմ այդ փողով այդանք մենք մի հատ կամ Սվալկա, կամ Սարայ, այդանք ցածրուց կտա մինչեր իանց ներկայացում ու գնենք մի հատ վահացած ավտոմեքենա ու իր հետ վերանորոգենք։ Թե դի ինչ մեքենա կլի, հեսա մենք իր հետ գնենք, որտեղ դաժի ես չգիտեմ։ Տակ, հիմա ինչ ենք անում, մտնում ենք քարտը զախբեր ու լեկիկ դեմիս լավ, այդանք ավտորազբոր կա, էսի բանն է, էլի ոնց որ սվալկին ելնի։ Գնացինք $5 ասեց տելեպորտելն է, բայց դեմ ինչ անենք ախբեր։ Էդա։ Դե ինչ, եկանք մի ավտոսվալկա ու մենք այստեղ մի պետքա գտնենք մի հատ ընդենց ավտոմեքենա, որը որ ասենք, ու մեզ ձեր կտա, էլի սարքենք, համը մեր ու փո տեսքով մեր դուրոքը գա։ Սա կարելն ինչպես իրական ավտոներ, օրինակ Mercedes, Jeep, չգիտեմ, Range Rover, դաժե ժոգում եք, BMW, Porsche, Nissan GT-R, Nissan Silvia, լեգենդար ավտոներ են իրականում։ Այնպես կարող նաև լինի սովորական նման է ավտոներ, օրինակ Mercedes-ի նման, բայց հայ մեջի ավտո, օրինակ էս ինչ ախպեր։ Էսի յավնի ինչ որ ամերիկական muscle car-ը, բայց ես այսպես ավտո, ну սկզբի մար չեմ ուզում, լավ, եկեք մի քիչ մանգանք։ Արա էս ինչա։ Էսի ոնց որ Արա մի լավ, Nissan-ն ախպեր, բայց էսի հաստատ Nissan-ը լեկայնի։ Պակուպկա ավտոմբիլա, Sakura Takumi։ Ну վրոզի Nissan-ն է, բայց էսի խաղի մեջի Nissan-ն է։ Ու էսի ստե ավտոյի խնդիրներն ամես ցույց տալի, ցանկ մենք կարանք սարքենք $6,500 անդամեն էս ավտոն։ Բայց մեզ էդի պեչի, չէ՞ լավ, եկեք մի քիչ մանգանք ախպեր։ Արա սմեթ անես կուզենայի մի հատ Mercedes կամ BMW չարենք, էլ դուք էլ մի հատ կոմենտում գրեք, Հայր ջան, հաջորդ սերիա ի՞նչ մեքենա դուք կուզենաք ես գտնեմ էս վալկես, որտեվ պետքա երկար մանգալ, ու եթե դուք ինչ-որ տես մեքենա շատ կոմենտերում գրեք, ասենք BMW կամ չգիտեմ Range Rover կամ տես ինչ-որ մի բան, ես կփորձեմ այդ ավտոն գտնեմ, որ հան հաջորդ սերիա մենք այդ մեքենան կսարքենք, եթե իհարկե սերիա մենք չգտնենք։ Տաքս թե ուրիշ բան ես չեմ, արա ի՞նչ հա, ինչ-որ հետարքիր բան եմ տենում ընկեր։ Ստեվս ոնց հասկացա, muscle car-ն է շատ ամերիկական, այդ դրանք բավական լավ բաներ են։ Արա էսի ինչ-որ Mustang-ը տա, բայց էսի Mustang չի, արա էսի բայց գազան բան ախպեր։ Լմիրոպա տեմս, օրը ես ինչ չորա իմ արա։ Էսի վեսամ գազանվան ախպեր։ Բայց սրա գինի ինչքան է։ 12000, ա լավ է թանկա իրականում, 1968-ի, ես երևի 6-7 լիտրանոց մատորա, չէ՞, 361 զյաուժ ախպեր, լավ է, հավատա լավ է, 27000 քշած, լավ, հելեք մի հատ էլ ենք ուրեմն սե ախպեր, մի հատ մի հետ ենք եթում գարաժ, ու մի հատ էլ ենք սարայի, ենք էլ սարայում ինչ է, ոտվես սարայը նոր ենք բացել 10-րդ լևելի հետ մեկտեղ, ոնց որ ես կալասել խաղա նոր սկսում ենք, ոպիտ ասած դա Աբուչենյան է, մինչև 10-րդ լևել, ու նոր արդեն մեր մոտ ամեն ինչ սկսվում է, տենք էլ ընդ է ինչ կա ախպեր, կարոն է շորետ արկեր ավտո լնի, տաք տոյեք սարայի պագ է, հետև որ մենք պտի ար հայտ եպի կոնքրտ օրերա, հա բացվում, արա ես ինչ որ կաղ ակցիոնի նման բան, ասը դաժե ակցիոն կա, որ բացվելու 15-որդ լվելիս, լավ որում է նորից ենք էտում ավտո ռազբոր կա ախպեր, ստե մենք ճիշտա բացի ավտո ռազբորքից նաև սենս բան կա, որտեղ որ մենք կարանք զակազներ ունենք, օրինակ դա եք հեսա, հենց հիմա մենք կարանք ես Range Rover-ը վեկալենք ու սարքենք, եսի ասենք ինչ որ մեկը բելա ուզում է բերի ավտոն մեր մոտ, որ մենք սարքենք, կամ ասենք կարանք ես BMW սարքենք 2002-ի, ու սենց խառը բաներ կա, բայց ես չեմ ուզում սենց պատրաստի ավտո լինի, որ ասենք քիչ խնդիրներ ա։ Ես ուզում եմ մեր առաջին սերիան, որ լինի մաքսիմալ հետաքրքիր, այդու մենք մի հատ նորից լավ բան ամեն ինչ ա։ Ավտո ռազմոր կա ու նայում ենք թե ինչ կա ախպեր ջան։ Իմ ելույթի ամենակամ ես ոնց հասկացա, թարմանում են մեքենաները, իսկ մենք որ նոր գնացինք ուրիշ ավտոներին լրիվ, հիմա ուրիշ են լնելու։ Տակ նորից եկանք սե, արա եկեք մի հատ էս ինչ ա օբե։ Շո BMW-ն նման թե ինչ թվում ա, ոնց որ արա 32 չես, այ ախպեր։ Հլկայնի։ Так, դուսա, ցելմիրոպա։
Օրս ի՞նչ այ ախպեր։ Մեզ հենց էս է պետք էր 9000 ապե։ M4-ը արա էսի։ Որտեղ մենք իսկականն է M4 special edition։ Ապես հենց էս էլ մեզ պետք է արդեն։ Լավ, եկեք մենք նախ շեկել նայենք։ Հենց դու կոմենտերում գրեք բավեշ նու։ Սպասում եք, որ ոսում կարող արնենք։ Մի անգամ դուրս իսկ լավ բան ասացա ախպեր։ Ասեմ որ լայքի արժոներ, ասեմ կոնտրա մայջը, մենք հենց հիմա լայքերով բոմբեք ու կոմենտերում գրեք, լավ չէ դեզ խաղ դուրը գալիս է, թե չէ, այսքան է որ իշքան որ նայել եք, դակ էս իշոր անկապ բան է, ես էլ է ինչ-որ անկապ վետրո է ինչ-որ ախպեր, մեզ վետրո պեջ ենք էլ, ջրոցի է ինչ այ ախպեր, դվեկան ենք ինչ անենք, միակ գազան ավտոն, էտա, հելանք BMW-ի մոտ կարոչի մի անգամից, արես չոտկի, ոնց որ եկած ենք Դուբայի սվալկեքում, ասենք սենց մետ ավտո գտնենք, տանենք սարք ենք ժոգում, ես արա, բայց իրականում վիճակը շատ վատ է, բայց հլ դուք պատկերացրեք, մենք էս ավտոն, հլ ժոգիք, հլ էս ավտոն մենք վեկալում ենք հիմա սարք ենք, ու ինքը դառնալու է, այս տեսքի, չոգում ես, արա, էսի վերջն է, աղբեր, վեկալ են, կարոչից թե պրոբլեմները ահա որ շատ են, լսենայի, ավտոն կոնկրետ պրոբլեմ է, 12 էջ, սենց բան էսելը չեմ տեսել, 12 էջ պրոբլեմ, 12 էջ, արա, երկու շարքով պրիտոմ, ովշմ, տոշնի է, վեկալ են, կուպից ավտոմոբիլ, ոնց հետի արվում, տաք, եսի առաջակամ եմ ես, այա ջան արդում, նես որ տենանքը լը, տաք, ուդա խայցի պաստավից կուպլինի ավտոմոբիլ, գարաժ պարքով, չէ, գարաժ, ախպեր ես, մի անգամից գարաժ, որ սարքենք, տաք, հիմա մենք էլ ենք էթում գարաժ, դե ինչ, եկանք այա ջան գարաժ, ու էսի մեր նոր պրոյեկտն է, BMW M4 GTS, իսկական մոդել, իրա իսկական ամեն ինչով, իսկական կուզովի ոնց որ զապչածներով, ամեն ինչը լինելու է ոնց որ ասենք իրականում, հլը պատկերացրեք ինչ գազանություն է ախպեր, մեքենայի տեսքը էս է ախպեր, հեմիկվադրությամբ էսա, մենք պետք է սարքենք, իրականում, դա, այս ինչքան էլ քշած էս ավտոն, հլը քելեք մեղ նայենք, 101000 ապ, այնտեղ 101000 կիլոմետր ասենք, դա նու քիչ է իրականում։ Որտիվ այս ավտոն ու քանի ձյաուժա։ 493 ձյաուժ արա գրողը տանի 601 նյուտոն մետր, արա էսի գազան է ապ։ Հիմա մենք էս ավտոն տեղափոխում ենք Պերմեսից ավտոմոբիլ։ Մեր պատյոմնիկի վրա ու սկսում ենք աշխատանքը։ Մենք էս ավտոն դաժե կարանք քշենք, այայժան, ասենք կա գոնոշնի դրեք, կա դրեք ռեսինգի տեղ ու կար որ կարան կարագություն չափենք ոչմ, ստե մենակ ոչ ոք սարքել է չի նկատի ունեմ, այսինքն մենք էս ավտոնը որ սարքում ենք, կարանք հետո նստենք ռուլին ու կոնկրետ գազավատանենք ու սետ ամեն ինչը շատ թույն է սարքած իրականում։ Հիմա մի հատ մեզ պետք է սկզբնական դիագնոստիկան էլ էս ավտոն։ Դրա համար մենք ինչ ենք անում, մի հատ էս մատուրի վրա ենք սխմում ու ստե մի հատ էս սկաներով էլ տենանք ինչ պրոբլեմներ կբերի, բացի այդ իրա ցույց տվածներից ու հետաքրքիր է, որը բայց ընդհանրապես սենց դիագնոստիկով 3 հատ պրոբլեմ գտավ, բայց ինձ թվում է 3 հատ գտավ, որովհետև այս ավտոյի մասերի մեծ մասը պրոստը չկա վրեն։ Так, մատուրը չի աշխատում, դեռ ես մի բանը չեն կարող անենք, տոպլիվնի մանոմետրով ստուգենք, так, ես ինչ տենք ստուգում, հենց մենք քելեք էսը նայենք, որըս ինչ էր անում։ Շինը գոնեշն է, էսի հեջ ախպեր։ Ստելի էլի ծեվի կարանք անենք, ցիֆրավ մուլտիմեր։ Եսի վայթը էլեկտրականության հետ կապված բաներն է ստուգում, ախպեր, ասենք դե ակումուլատորը, դաշիկները, ու քանի որ ավտի վրա ոչ մի բան չկա, մի հատ է գեներատոր ընդամենը գտանք մենք։ Так, ստե մի բան է կար, այսի չեն կարելի անենք, որտեղ ավտոն խոչ չեն գնում։ Так, հիմա մենք պետք է սկսենք, հայա ջան, այս ամենը ոնց որ ասում է, քանդել ու հետո մասերը առնենք ու հավաքենք։ Արա, բայց սենս վիճակից, որ ինքը պետք է դառնա այս վիճակը, ու պրտում էս ավտոն երևի դժվարել թե ծախեմ, եթե իմոտ փող մնա, որտեղ մենք ունենք ընդամենը 25000 ու այս ավտոյի մասերը չեմ կարծում, որ էժանալնելու։ Այս ավտոն արժի թողել մեզ սեփական ավտո։ Так, լավ, հələ քելեք մի հատ սենս բանն ենք, ախպեր։ Սասայանի ավտոմոբիլը, ստե Որը էս ինչ է կատարվում, ստե ախպեր։ Օրսի դաժե ինթեկները կա, օրսի, օրսով ինչ ասես չկա, այ ախպեր։ Նու էսի իրականում միսերիայի բան չի, սենց ասեմ, նսոր կխնդրեմ մի հատ կոմենտերում, այ ջան, դու գրեք հլը դե զավ հետաքրքիր է թե չէ այս խաղը։ Так, իսկ մենք հիմա սկսում ենք միանգամից մոնտաժ, է, դեմոնտաժ ինչ կա չկա վրից անենք, ախպեր, որտեղ է սախ ժանգոտած մասերը, այսինքն ասի մահացած վիճակը էլի կոպիտ ասած էս ավտոն ախպեր, սախ պետք է ելնի ակուրատնի, ու էս հայ կայֆ է էլի ախպեր, որ էս հայի մեջ ամեն ինչ բավականին պարզ է իրականում, հայեմատաբար ուրիշ խաղերի, տակ նայք էս բոլտո ենակսան չի ելնում, սս մեր պշսում ենք վերաս, պշ, ու ինքը ելում ակուրատնի, սիրուն հանում ենք ախպեր, արա սենց ինթեիքն է արա, բայց ինթեիքները ուս է վեն, արա զավասկո ինթեիքը, արա կամ շուր հատուկ ինթեիքը, դա դեսի սպեշալ էդիշն, եսի մինչ M4 պարանգեր ասված գիրի, տակ էսրանք հանեցինք վրից ախպեր, հիմա անում ենք էս Եղած չեղածը։ Մենք էլ այս ամենի չէ մաքսիմալ արա քանդում ենք։ Так, հայր, մատորի վրա եղած չեղածը քանդենք, սվեչեքով, մվեչեքով ինչքան որ կար հանեցինք սվեչեքը, որտեվ կեսը չկար ուղակի։ Հիմա մեզ պետք է ավտոն մի քիչ բարձրացնենք վերև, ախպեր, որտեվ մնացած մասերը արդեն պետք է տակից քանդենք, վերևից չի թողում։
Ավտոսը սիրուն ակուրատ նյանն կրալու մեջի բանը այ ախբեր կարկաս սարաջոգում ես սենց իմինավոյ ախբեր էսի գոնշնի ավտոմեքենա էս քնես ավտոն դաժե քաղաքում ու չարժի քշել ամեն դեպքում արա դաժե տակի պադոնը չկա ջոգում եք այ ախբեր արես ինչ վիճակում ես մեմեն հայտնվել որ ինչ ափսոսային գիր ջոգում ես արա շատ ափսոս է իրականում տակրավել եք նայեք էս ոնցա վաբշես ամեն ինչը քանդվում ընկեր ինչից պետքա սկսենք մետ նախ էտա պետք է հասկանալ իրականում տակ նու պրիվատ նու կարդանիվալ էսի կարանք միակամից հանենք ախբեր կայնի արա ինչ հարմարացի ամեն ինչը չեք պատկերացնի այն ասենք չգիտեմ մայգարից հետո էս հավ էս խաղի մեջ ինչ որ բան քանդել հետո հետ հավքել է ուղակի ասենք հաճույքա ջոգում ես տակ կարող գնել ենք անում ակուրատնի Այսած այդ ցույցը ինվենտարի մեջ ուժի իշքան բան եմ ես քանդել, ուղղակի գրողը տանի են որ էլի։ Բրիտոմ ասենք թե մեծ մասը, օպա, փշսրինք, էսի բոտեկաններին։ Մեծ մաս ավտոյի պրոստը չկա, տա կարոպկեն էլ հանենք, թե սախ ինչ կա չկա հելնում է։ Արա էս ուղղակի վախենում ենք էլ, որ մենք 26000-ի մեջ Ну, հույսունեմ ես կտեղավորվենք մենք 26000-ի մեջ, որտեղ դաժե թե չտեղավորվենք, մենք ուրիշ պատվերներ կվեկանենք, փող կաշխտենք, բայց պատի որ փողը հերիքի։ Մաստերի համար է software-ը, պրոստը ավորված վիճակում անգեր են, որ ես այսքան վատ հելը վիճակում չէի տեսել, որտեղ սենց ավտոս առաջ անգամն է մարդում, այսինքն սենց առաջի սերիայում, որ մաքսիմալ ասենք кайֆոտ անցնի, էլի ոնց որ մեր առաջի սերիան էս մեր խադավիկի սիմուլատորը։ Так, բայց ինձ պետք է մտ հասկանալ, թե ստե ինչտա խանգարում, որ սրանք հելն են, մի ոպե։ Հա, այսի մոտորն իացեքից պետք է լինի, հա, Porsche-ները պետք է լինեն, բայց մեր Porsche-ները հելը որ պետք չի, թե պետք է։ Արա, հա, մենք պետք է Porsche-ները հանենք, հետո նոր է սրանք, իսկ ստե ուրիշ բան տակից է սպայդրությամբ ռոզի չի ելնում, ճիշտ է։ Արա, բայց մենք կարանք պրինցիպի էլ մի ոպե ախպեր։ Քելեք է ստարմազոյ դիսկ միսնել է առնենք, ոչ իմ ինչ կա չկա սա հանենք, դու մաքսիմալ ավտոն ոնց որ ինչն ասում, հա։ Մաքսիմալ ավտոն բանդլնի։ Ամեն ինչ հա, քիչ մասը լինի վրան, որ հարմարլին գործնել։ Արա, տեսեք, օրինակ էս մասերը տարմազոյ կամ ասենք էս խադավոյ մասերը ռուսեն ագրում, նայեք զատնի կուլակ ա օրինակ։ Դա իրականում հաճելի է, տակ ամորտատորը հանում ենք, բրուժն ավել ճիշտ։ Էսան ինչնա պաում, մի ոպե։ Քեզ ի՞նչն է պատմում Կուլակ ջան։ Հա, սերվի stay հետ է կապված, կային մի հատ ենք դեմիս անում ախպերս։ Լել, էսանք էլ են քանդում մի հատ արագ։ Так, այս հատվածում է սախ քանդենք, տղեք համարյա թե։ Արս ամորզատորը մի ոպե, է, ամորզատորը մար ասում, պրոժենը չի ուզում ելնի։ Հա, դեմիս էսի մի հատ պետք է հանենք, արս վերևի տալեր կա, այն ի՞նչ է։ Ոնոր էսի սենց ակուրատնի հելնում է։ Так, էս silent block-ն է պալվում ու սախ հելնում, հա, անգեր էսանք սախ մահացած վիճակում են։ Արա, անգեր։ Էսի Ես ունենք հեսա կոնկրետ ախբեր, մեր սերվիս կենտրոննա սարկում ենք բան իրականում։ BMW-ի завод, так դու ելես շատ են հելնում տոշնի, հա։ Որտեվ ասենք, եթե ես ուզում իդեալական ստացվի այդ ավտոն, պրոստի իմաց չկա, ասենք, ես ժանգուտած մասերը թողելու վրան։ Սախ պետքա դեն որ սենց, մուա, так զադնի կուլակը հելավ տղեք, զադնի ստաբիլիզատորը հելավ, արդեն ամեն ինչ լավ է, սկիտուկում սախ հելում է, էլի ախբեր։ Արա, ուղղակի ստե մի հատ բամ կա, որը մենք պետքա ոնց որ առնենք։ Մենք ստե կարանք որպեսի այս մասերը ոնց որ վարի չտանք, всё հելավ զատնի մոստը։ Նկատինում չծախենք էժանով, մենք կարանք սարկենք ինչ որ մասեր, բայց թե այդ սարկելը ոնց ալում ես հելը որ չեմ փորձել, всё ապե։ Ավտոյի հետևը պրոստը դատար կա։ Ուղղակի ոնց որ տկլո կուզովա։ Ինչ ամոթա։ Так, լավ, հիմա հələ քելեք ստե նայենք, արա, բայց ստե պրինցիպի նույն վիճակն է իրականում։ Դիսկը քելեք հանենք ախբեր ակի հետ, ակուրատնի։ BMW M-ը արա ժողում է, ախբերի ջան, արա ինչ, ինչ հաճելի է։ Հայաջան, մենք ձեզ խնդրում լայք հետնեք ու ապեմը հլի կոմենտրում գրեք ձեզ դուրագալի թե չէ, որտեվ էսի երևի անկեղծ եմ ասում, էս վերջի իմ խաղացած միակ խաղերից է, որ ես առանց ստրիմ, առանց ինչ-որ վիդեո նստած խաղում էի, զուտ որ ես լեվելը հելնի, որ մենք կարողանանք էս ավտոն առնենք, արդեն այդ սվալկեն բացվելի, ոնց որ 10-րդ լեվելից։ Արա ու այն որ բեսամտ իմ դուրը գալիս էր, չգիտեմ, ինչպես սկսում ես խաղալ ու կոնկրետ սյո ախբեր, ինչ ժոգում ես, շատ հաճելի անցնում ես հայմի ժամանակը։ Էսանք էլ ենք անում արագի մեջ, որպես 26000, արա։ Հեսա կնայենք, լավ։ Արա միջոց հեսա մենք բացի դրանից, միացտե ոնց որ մենք կարանք մոյկա բացենք ու այդ մոյկեն Հնարավոր է մեզ փող բերի, ոլի մենք ենք հենց մոյկի բանը անում, մոյկեն աշխատում, այսինքն բացի մենք խադավիկ լինելուց, ու չգիտեմ, դզող փշոկ լինելուց, մի հատ մոշկենք աշխատել որ աստացում է։ Արա ուղղմաս այսքան բան անում ենք։ Ու հետո այսքան բան մենք դի դնենք ախբեր։ Ակուրատնի։ Շատ լավ է։ Так, ну, в принципе, մեծ մասը քանդեցինք տղեկ արդեն։ Ես լուրջ եմ ասում, այսքան ինչքան որ խաղացել ես 10-րդ լեվելու հասնելու համար, ու այսքան բան հələ չեք քանդել։ Մոտորը ցեղել է, որ լրիվ քանդել, հավաքել եմ ավտո ես խայի մեջ, դա իրականում ուտես բարձ չի, որ լրիվ մոտորը քանդես, հավաքես։ Դեղել ասենք խադավոյ մասը ենք ինչ որ փողեր բան, բայց որ այս տիպի sense սաղ քանդենք, ապա
Օրինակ էս պատրամնիկով անում, սա բավական առաջ անգամն եմ ես քանդում։ Так, հիմա ցե մնաս պրինցիպի մատորո օթի մեջ, մեկ էտի մի պետքա սենց ակուրատնի, մի ոպ էլ էս դիսկ միսկը չեմ անում, օքեյ։ Մեծ հո պետքա էսի քանդել, ախպեր, ճիշտ է։ Իսկ էտի քանդելու համար մեզ պետքա էս րանք պետքա հելնեն, արա, ահա։ Չեք փաստորեն սենց մեջից է հելնում, ախպեր, ժողովը սա ինչ որ մատորի հետ կապված, ախպեր, ես ոնց հասկացա։ Մատուրի մասը էլի, այդանկ անգլերեն որտեվ երբ ես ավտոն որ մոդովա դրա ինձ է, այսինքն ոչ թե մոդով այլ բան, իրական։ Իսկ մնացած մասը արդեն ռուսերն է գրում։ Դուք հայ ջան, ԱՊՄ-ն էլ կոմենտերում գրեք հաջորդը ինչ մեխանիզմ կուզեք որ մենք առնենք։ Այսինքն ոչ թե առնենք, այլի առնենք, բայց մենք ես ավտոն առնենք, ախպեր։ Ու սարկենք, որտեվ ես թե մենք դաժե մի արժումը կանենք երկու հատ ավտո սարկենք, իսկ հետագայում ավելի շատ։ Որի բլոկն էլ հանենք, ստեմ ճոգում է սապե։ 1 2 3 4 5 V6 է ինքը։ V6 է։ Ու ընդամենը երկու հատ Porsche-ն կա վրան։ Արբա մնացած Porsche-ները ուր են ախպեր։ Ո՞վ է ինքը ասենք, ոնց կարող Porsche-ները կորել վրից, ես էլի չեմ հասկանում։ Հասուստ է մի հատ է կանի, արա։ Այսը տակ է ախպեր։ Տակ է սանկել են հելնում, մատուրը ասիքին լրիվ մենք քանդ ենք հաստացվում ախպեր։ Ինչ է մնաց բայց մատուրի վրա որ մենք հանենք էսի վրից, էտ եմ հատ ուզում ջոգեմ։ Սա սախ հելած է։ Արա հա, մենք հիմա պետքա հանենք վերև ավտո, մի ոպես ջոգեսի։ Մենք հիմա էլի հանում ենք վերև էս գազային։ Արա բայց էստե հետաքրի ես չեմ կարա մետ էս ավտոն մոյկի տակ պահեմ ախպեր։ Էդի կլի դարքիրը անել, որ ասենք վերմիսից ավտոմոբիլ, մի ոպե։ Արա հեսա, արա։ Հա հեսա է ախպեր, մենք սս կարում ենք ավտոմոյկա, պատրաստությունը կամերա։ Արա մենք հետաշ կանք դիագնոստիկա անենք, այ ախպեր։ Ես փոլցի յաշիկս ինստրումենտը միշտ բլոկիրովեց։ Արա մի ոպե, այ ախպեր, ես աշխիշ ջոգեցի։ Մենք հնարավոր կարողանանք էս բանը մաքրենք, ապա կեղտը վրից ու ավելի միշտ նորմալ է երևա։ Տակ էս տակի եղաշեղացնել հանենք, ախպեր։ Ու վсё, արդեն էսի հա, էսի արդեն մի հատ արդեն պետքա նորից ավտոն ինչ ասնենք ու էդի լրիվ հելնի։ Հլը մի ոպե, նայեք, մենք ցե ունենք սենս բան տղեք։ Էսի մեր նավիկներն ասես, այսքան ուժ ակտիվացրած է, այսին որ արագ ամեն ինչ քանդվի, էսի էտա։ Ուստի մենք ունենք մեր գարաժի ոնց որ Ուլուչենյաները, օրինակ նայեք, մենք հիմա կարանք հեսա։ Զա գարաժում պայվեց ավտոմեկա։ Կարանք օրինակ 1750 դոլար այդ ավտոմեկան բացենք։ Պրինցիպի 1750, բայց այժմ ապելի, լքելեք բացենք, ախպեր։ Էս ինչ է, էսի 10000 էսի չէ, 2500-ը։ Զա գարաժում պայվեց կանտեյներ ինստրումենտը մուտիլիզացիա։ Իսկ ոչ թե պիրայապրոս, էսի հլևոր չէ, էսի շատ թանկա, ոչ մի մնացած թանկ են ախպեր։ Էսի գարաժն ավելի շատ, ավելի մեծ ասում 10000-ով։ Հլը մի ոպե ախպեր, ես հիմա ուզում եմ էս վիճակում, կամ լավ հլկանեք էս լտեմ կարամ հանեմ, ահա։ Всё։ Դապ դատարկ վիճակում ես ուզում եմ էս ավտոն, օրինակ տանեմ մոյկա, ավտո մոյկա։ Զուտ հետաքրքիր է։ Հա դզեց, արա, քարվոշ։ Պեսամ թույն, այ ապա լավ ավտո մոյկա է։ Հետական ինստրումենտ լա խիմչիսկի, պաչիցի սալոն, բրինյաց։ Այդաժը խիմչիսկա կալս թե նայ, արա, պլպիցր է սալոն, մի մարև։ Չոգում ես, հելը մի ոպ է։ Եսի սա խիմչիսկեն էր, չիշտ է։ Եսի երբի մոյկեն է։ Մոյկը վիսոկովը դավլենի է, հելը գնաս, պամից ավտոմբիլ, լավայ, որա ժանգը շիմա ակրվում է, պաստոր։ Նու, պրինցիպի, սենց ասեմ, կեղթը մաքրենք, ախպեր, հա, հարց չկա, կեղթը մաքրենք, արա, բայց մնացածը ոնց որ մոյկեն չի օգնի ժողի, կապես, է սախ, էս մասերը, կրիլո, էս, արա, բայց հետևի կուզով ոնց է, մի ոպ է հելնում, հետաքրքիր է, ունեք ես չգիրեմ, կրիշը ոնց կարամ սարքեմ, այսքան կրիշը հելնում է, թե չէ, զուտ հետաքրքիր է ինձ հետ, պաղտով նաք, ունեք ես կրիլոն ես կարամ հանեմ, ախպեր, ըհը, խնդրեմ, կրիլոն հելավ, կարանք հետո հետնենք տեղը, 24-20 կրիլո է, ունեք ես դեմի բամպերը մենք պիտի առնենք, ոտև չկար վրեն, տես, սենք վաբշե պարշի բագաժնիկ բան ոչ մի բան չկա, տեղափոխում ենք ախպեր ջան մեր պատյոնիկի վրա, հլը բայց քելեք մասը նայեմ էլ դամտս բանկը որ ասենք կարանք էտի մաքրենք թե էտի ոնց հայտի արվելու։ Так, մի ոպե, ես ինչ ունեմ, գավ լետ գարաժ պրավժան ու զակաս ռեմոնտ կուզ, արա հեսա այ ախպեր, կուզովի ռեմոնտ են գեր 5000 ա, դաբավ լետ գարաժ սվարշնի ապարատ ատկրույս զակաս նա ռեմոնտ կուզ, նույնիսկ թվում էսի էտա, բայց հլը որ քելեք էսի չարնա որտեվ 5000 ը, ու չգիտեմ ապե կաո մեր մոտ փողը չերիքի վասկլա զապշասի պոզվել սկլեզը էսի հեջ էսի չգիտեմ ինչ էսի մեր մոտ հլը որ փագ ախպեր, այսինքն դեմից էսի ապետ կանել հետո նոր էսի որ կարողանանք անենք, արա ոբշում շատ հետարքիր ալնելու իրականում ամեն ինչ, հիմա նայեք ախպեր մենք էսքան բան եմ քանել արդեն էս ավտովիրից 6 էջ էս ինչ որ տեն մեկի մասը էս էսի ինվենտարն է, սախ էս մեր BMW զապչասներն է, խնդրեմ ախպեր 6 էջ մենք հենցոր էսքան բան հանեցինք էս ավտովիրից, հեսա BMW սաղ իր զապչասներն են ու սաղ զապչասները մահացած վիճակում են կարելի ասել, ինչ է որ ցենց ասեմ, ինչ որ դաժե 60%-ից ցածր այս որ գրած ասել տոկոսը, դա արդեն փոխելու է իրականում, եթե դու ուզում ես ավտոն լավ աշխատի, իսկ ցե դաժե ասենք 40%-ով մաս չկա, ինքը ասենք դա նույնիսկ շատ վատ է ախպեր, է շատ լավ,
ու շատ բատամ։ Լավ, հիմա քելե գիտեք ինչ անենք, ախպեր, ես հիմա կարամ մտնեմ խանութ, նայեք, մագազին տյունինգը դետալ է, էսի մեզ պեջի, որ էս ինչ գներ, այ ախպեր, այս երի տյունինգն է, որ ասեն ավտուն հզորացում ես, դե համար ասեն ստանք, այնի, լավ, մենք հստել է գործ չունենք, ինձ պետք է մագազին կուզովնիք դետալ է, հեսա, M4 ZS Special Edition, նայեք, արդում ենք հիմա էսի, արդում ենք հիմա պետնի բամպերը, զուտ որ մի հատ ավտոյի մոտավոր գոնե տեսքը, էլի, գոնը դեմիս տենանք, ախպեր, արդում ենք էսի, բայց իրականում չարժի, լավ, արի մի հատ էս ֆար արդենք, ախպեր, սենց մի աշկանի թողնի, ու լեք էլեք, ուղակի պետ դնենք էս ամեն ինչը, զուտ հետարքիրա, տակ, դնում ենք, որ ֆարն է արի ախպեր, ըհը, դնում ենք էս, ու դնում ենք կապոտը, ապե դե գազան է էլի ինգեր, նու չոտկի շատ լավնա, վատ չի ամեն դեպս, նու, նորմալ է, իմ ջոյնց այջն, էս մեկենան դուք կարակ նաև ունենակ ձեր հեռախոսի մեջ, ինչպես նաև ձեր համակարգիչը թույլա կամ դաժե հզորա ձեր համակարգիչի մեջ, որտովհետև էս ու բազմաթիվ ուրիշ մեքենաներ կան Ռադմիր 17 սերվերում այժմ, որտեղ որ մենք խաղում ենք, ընդհանուր ապեման միացեք մեզ, ներկայացման բաժնում գտնեք հղում, որտեղ որ կարա գրանցվեք եւ դաժե ձեր հեռախոսի վրա խաղակի մեջ գտա Ռադմիր 17-րդ սերվեր, ընդհանուր ԱՊՄ-ն այժմ միացեք մեզ, այս սերվերը այժմ սարքած է որպես ոնց որ իրական կյանքում, այսինքն դուք ոնց որ իրական կյանքում եք օրինակ մեքենաբարում, ինձև ստեյա, այս սերվերում այժմ դուք կարող աշխատեք բավշե բազմաթիվ աշխատանքներով, եթե կլինի դաժե խադավի, կարալի շինամոնտաժի աշխատող, կարալի տաքսիս, կարալի չգիտեմ, անգամ ոստիկան, ոնց որ հնարավորությունները բավականին շատ են, կարող նաև ունենաք ձեր ընտանիքը, մենք արդեն ունենք մեր ընտանիքը, ես ձեզ հրավերում եմ, որ դուք միանաք մեզ, որպեսզի մենք բոլորով միասին խաղանք, այնպես որ ես այժմ հրավերում եմ բոլորիդ ԱՊՄ-ն միացեք մեզ, միասին խաղանք, լավ ժամանակ կասկածենք, այդ մենք նաև խաղանք ստրիմների ժամանակ, ես որ կսպասեմ բոլորին, ԱՊՄ-ն ացեք նկարագրության բաժնում հողումով եւ գրանցեք, տակ իս մենք այժմ ես մեր BMW-ն ես առաջարկում եմ ախպեր, այսքանը մենք քանդեցինք, ինչ թվում է, հլը մի րոպե, մեզ հիմա պետք է իրականում այս ամեն ինչը հավաքել, իսկ այդ ամեն ինչը հավաքելու համար նայեք մենք հիմա մտնում ենք ինվենտար ախպեր, ու այս ամեն ինչը ասենց ինչ կա չկա, ինչը որ մենք հանել ենք, հասկացաք, աբսոլյուտն է սաղ, ես հիմա ինչ որ անում եմ, դա ոնց որ մի հատ ցուցակ է ախպեր, ես ավելացնում եմ այդ ցուցակում, ինչի՞ եմ ավելացնում այդ ցուցակում, հեսակ իմանաք ախպեր ջան, գրողը տաներ այս ցուցակը, այս ցուցակը չոտը հեսակ աղոտաժի մոտը շերիք է, արեսին շատ են, ըհը, ստո ասանք վերջի երկու էջը, հիմա նայեք այս ցուցակով մենք եթում ենք խանութ ախպերս, խնդրեմ, օրինակ մտնում ենք գլավնի մագազին, որտեղ որսը խադավի մասերն են, սխում ենք թափ, ու մենք այսքան բան ենք առնելու ախպեր, արա բայց ինձ թվում է փողը չերի քիապը, նայեք ասենք engine block-ը չնտես եւ ամենաթանկ մասերից է, նորմալ է որ ինքը $2800, բայց լավ ասենք թե եկեք կառնենք, էսի մեկ մեզ պետքա 6 հատ 6 հատ Porsche-ին գնաց, արա բայց միպը, հա մերը V6-ը, այսինքն 6 հատ մեզ պետքա timing չայ այս image, այսի $75, այսի էժանա, հիմա մենք էս ամեն ինչը առնում ենք ախպեր ջան, 10 հատ silent block, բայց silent block-ները կարելի պակասություն անեն, այսի էժան բանա կառնենք, տակ ռուլևայցա կա առանք, Peredni tarmazno shit arank, Kalpak stupitsi kalesa arank, Porsche tarmazno supporta arank. Ուժը 6000 մենք ծախսեցինք, ընդհանրապես լավ ասենք, դաժե առաջ չէր եկել փորձը։ Արա մեր փողերը չէր եկել ու տղեկ, լավ։ Так, տղեկ, ուժը եկել ենք, հասել ենք ստե։ Դիմնացել է 1 2 3 4, նույնիսկ 2 հատ, այսինքն 5 հատ բան ու մենք ունենք ընդհանրապես $2900 փող, տակ հիմա նայեմ ենք։ Էսի միատեր ճիշտ է, այ հենց էս էր 2 հատը, ինչ ինչ որ թանկ է դա 2 հատը ախպեր, տակ էսի ինչա 65 լավ բրցանք, 650 լավ, հələ որ հերիքում է կային, ես էլ վեկալանք ու ինտերկուլեր 1000, ա մեր մտակը մնում ընդհանրը $600 փողապ է, ու մենք չունենք ոչ ակ, ոչ ասենք ինչ որ տես կուզովի մնացած մասեր, այսինքն մեզ պալվում փող պետք է անելու տեղ, բայց հիմա ինչ որ էս առա ախպեր, այսինքն այսքանով մենք կարանք մատորը, ու 99%, լավ 95%-ով, հասա չգիտեմ ես ինչ երկը պակասի, մենք կարանք պայծեի հավաքենք, հիմա նայեք սենց առակ, ինչը որ կա ախպեր, թազա դնում ենք մենք, նա խտրեմ ախպեր, գեներատոր մենք չունենք, ջրի բան ունենք, էսի ունենք, լավ, գնաց, ես ամեն ինչը հավաքում ենք, սիրուն, շկիվ, էսը չունենք ախպեր, լավ, ինչը որ առել ենք, կլեք էդան դնեմ ախպեր, հələ որ էսի ոնց շատ բարթալնել իրականում, տաքստե ինչը կարանք դնենք ախպեր, այսի տակից արդեն ասում ավտոյի, այսինքն մեզ պետքա մի հատ սկզբից ավտոն բարձրացնել վերև, հա, հա այս մասերը մենք պալյումու չունենք, արա չէ, այս ավտոյի վրա այսինքն մենք նայեք 8000-ով առակ էս ավտոն, վրան էս արդեն ծախսեցի 20, ինչքան իմ մոտ ակը մնացել, արա չի 20 ախպեր, 30 քանի 1000 համարյա թե, ու հələ
Երևի մի 10,000-ի ամենակիչը ծախս կա։ Դա տակ, դնում ենք այս սրան կախբեր։ Crank shaft։ Չգիտեմ ռուսերեն ոնց է, բայց դրենք։ Այդ Porsche-ների բանի համար է։ Այսանք մենք չունենք, շատ լավ է։ Հա, մենք էս պաշտպանիկները չունենք, հա, փաստորեն։ Տակ, մենք էլ որ դրել ենք, ապես, կարամ էս սրանքը դնեմ մի օպե։ Այս մախավիկ բանը սաղ թափթազա առել ենք կարոպկի եղած չղածը։ Լարի։ Տակ, դիսկը դրեցինք, էս էլ դրեցինք, զքինք սիրուն։ Ու պրինցիպի կարան կարոպկի դնենք, որտեվ կարոպկին էլ է հեշտ, առաջի շտա, հլը մի օպե։ Տոշնյա ու գնաց։ Թափթազա կարոպկեն խփինք վրան։ Այո, միշտ էս յուղը չեմ թափես ավտովերից, բայց էս ավտովերը յուղ կներ արա հլը կա, նո։ Նավսակերի մտա դի ստուգենք, էլի նայեք, սենց հատուկ էս իսկական սարկ կա, որը որ յուղը բան անում։ Ոնց որ վեկալում է իր վրա էլի ախպեր։ Նո, դժվար է սապտեմես յուղը լներ ախպեր։ Հիմա այս ստում ենք, տղեկ ջան, ու նայեմ ենք թե ինչը էլի կարանք դնենք էս ավտովերը։ Տակ, նո մենք սենց բաներ չունենք, պարզա կարանք, արա Porsche-ներս քանի հատ եմ առը։ Հա, 6 հատ առել ենք, լավ է։ Բայց վրի պրոժիները ոնց որ արա պրոժիները չեն կարը, Porsche-ների կոլցը, այսանք չեն կարը։ Մի ոպե։ Մեզ պետքա Porsche-ների կոլցը տղեկ, մի ոպե, մի ոպե, մի ոպե։ Հիմա գիտեք ինչ ենք անում։ Այս ցուսակը լրիվ մաքրում ենք, ախպեր։ Սենց ենք անում ու մտում ենք պլանշետ տակ։ Ուր է դա։ Ա, թվեք $100, լավ։ Այսպես 2 հատ է արա, չէ՞, ոնց որ ինձ պետքա եւս 4 հատ։ Գնացինք, ախպեր ջան։ Սանք թոսաղ ինչ որ մատուրի հետ կապված է, պետք է սաղ թափթազալն է, էլի արա, սոտուկի ասենք, այնպես ավտո է որ, ասենք զրուկ շատ ավտո է, ոմս էսի դարձում իրականում։ Մենք մատուրը լրիվ թազը ենք հավքում, ասենք մատուրն է կարոպքն էլ։ Ընդել ի՞նչ տամանում ախպեր։ Սալոնն է, ինձ սալոնն էլ թազը էլի պրինցիպես ալնելու։ Բայ, չ էլ հան էսի։ Ֆու, թազը լարնենք որ հինը դնենք այ ախպեր։ Տակ էս բրի բլոկն դրեցինք, ոչնիա։ Տակ կարանք էս րանքը դնենք արդեն։ 1 Ես երկու։ Որը, արա ինչ հաճելի է, որ արդեն ոչ ժանք կա, ոչ, ասենք, ոչ մի կեղ չկա, սաղ թազը սիրուն է, որ ակուրատնի ժողում ես։ Դա քեսանք ձգենք։ Հիմա մենք դա, արա, կարանք թաշուշը սվիչը կդնենք, այ ախպեր, պրինցիպի։ Այ ժողում եք, ասենք, այսքան բանա, որ մենք քանդեցինք մատուրի վրա, հլ նայեք ինչքան հեշտ ու իրականում ինչքան, ասենք, արագ է հավաքվում, որտեղ դաժե այս մասերը որ դուք չեք դեմ, թե ես ոնց եմ ձգում։ Շատ ժամանակ ես դաժե տամ ինչ վրա չեմ ծախսում, այսինքն արա այնքան հաճելի է այս խաչ, չեք պատկերացնի։ Ես որ բոլորին մաղթում բարի դիտում, ովքեր որ հաց են ուտում, բարի ախորժակ։ Որտեղ սենց խաղերը իդեալական է դի հաճելու ժամանակ նայելն է հենց կակրած։ Կամ ասենք, երբ որ ինչ-որ տես գործանում, դուք երկրորդ էկրանի վրա ու հաճելի նայեք։ Դնում ենք intake money folder ախպեր։ Այսինքն մենք պրինցիպը մատուրի մեծ մասը ախպեր, մատուրի դաժե ասեի ամենաթանկ ծախսատար բաները մենք արդեն առել ենք, ու մենք մնում ասենք դե գեներատորը, ջրի բանի ստարտեր մարտերը դրանք ամես պետք դնել ու վсё։ Դաժե ինտերկուլեր ունենք, այ ախպեր, գժանոց։ Ֆիլտր առել ենք, յուղի ֆիլտր չենք առել, այս յուղի ֆիլտրը վերևն է, սրա այ ախպեր։ Արաշակ եմ դնել, որ յուղի ֆիլտրը մատուրին զվրեն դրած լինի, ոչ թե տակը ժողի։ Տակ, մի լոպե, այսքան մենք մատուրը ախպեր, խնդրեմ, նոր ոչ մի բան չկար, հիմա մատուրը տեղնա։ Պրինցիպի հավաքեցինք։ Ես իմ առաջարկումը, երբ մեր մոտ է ինչա մնացել ախպեր։ Այսքան մեր մոտ 1000 մարսից իրականում է շատ բան կալը։ Արա, բա մի լոպե, էսի, մի լոպե, էսի, աշկեսը տակես, այ եւ պետք է դնենք դեպի։ Վայ, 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 լա։ Չէ, հես արա, դի կան, ես էլ դնենք ախպեր, էսի տուրբոն է, դոլի ինչ ախպեր։ Հա, էսի տուրբոն է, անգեր։ Բայց ես ավտովերը մի հատ տուրբա, թե երկու հատ։ Հա, հես արանգեր, ասել եւ եմ մեկնա։ Չէ, մի լոպ էսի։ Արա, մեզ երկու հատ турբո էր, պետք է այախ, բայց փողը շերիք էսի արդեն առնեմ, լավ։ Մեզ պետք է ուրեմն փող աշխտել։ Բարի, էբունն էլ չունենք, ասկա մենք, ստե տոպլիվնի ֆիլտրը չունենք, ստարտերը չունենք։ Իշ հաճելի է իրականում։ Դու պրինցիպի մեզ մասը արդեն ունենք։ Դա լավ է։ Հիմա կարանք մենք մի փոքր ավտոն բարձրացնենք վերև, ակուրատնի։ Ես ուզում նայեմ այստեղ եղած չեղածը ես։ Ինչն է, առը, մի ոպե։ Օրինակ էս պատրամնիկը թափթազը առել ենք, շատ լավ է։ Ռիչագը թափթազը իր ամեն ինչով առել ենք, բոմբա է, ախպեր, կայնի։ Իսկ դիմացի մասը, դիմացի խադավոյի մասը դաժե էլի։ Մեծ մասը առածա, դաժե տարմազնույ շիտա։ Так, էսի ինչն է, մի ոպե։ Հա, էստի ռեկենա թափթազը իդեալական, ցիագեն Հապտազա կայֆոտա տղեկ, ստաբիլիզատորը էլի առել ենք, որովհետեւ սենց ասեմ, ապա այս տեմպով եթե հետանք, մենք բավականին շուտ էս ավտոն կսարքենք, կվերջացնենք։ Դա քեսանք է դենք զսենք արագ։
Մենակ հայ ջան, ես խնդրեմ եմ, հենց հիմա լա կոմենտին ու միջը գրեք, ձեզ զավշի հետաքրքիր է թե չէ, որովհետև ինձի ոնց որ կարևոր է, որ ասենք ձեզ է դուր գա, որովհետև ինձի ահավոր շատ է դուր գալիս այս խաղը, այն որ ես լուրջ եմ ասում, ես իրեւ ես վերջի հելած իմ խաղացած միակ խաղերը ես, որ ես խաղում եմ ու վավշի չեմ ներվայնանում, ասենք շատ հաճելի է զգայ մեջ ամեն ինչը սարկած, ու մեջի հնարավորությունն էլ նույնպես ոնց որ մեկ բավականին շատ են։ Տաքսի արդեն մնացած մասերը տեղ մենք չունենք, թե կարանք մաքսիմում սայլենտ բլոկները ձգենք, մնացածը արդեն երևի հետևի մասեր ենք առել, ճիշտ է։ Լավ, ես առաջարկում եմ հայր ջան, այսինքն արդեն սաղ մաղծած են, մենք այս սերիայով մենք նայենք ինչ ստացվեց մեր ավտոն, այս սերիայով այսքան ավարտենք, իսկ հաջորդ սերիայում արդեն ասենք ոնց որ խադավի մասը վերջացնենք ու արդեն ասենք կուզովային ռեմոնտին։ Մենակ կխնդրեմ այդ ջեմ, անպայման լայք հենեք, այս վիդեոն տարածեք ձեր ընկերների մեջ, որտեղ ալիքում ոնց որ մեկ շուտվայինս վիդեո դուրս շրեկե ու արդեն մենք սկսենք վիդեոները ավելի հաճախ ոնց որ հանել։ Անպայման լայք դրեք, կոմենտում գրեք հայ ջան, ձեզ դուր է գալի թե չէ ու ինչ մեքենակ ուզենեք հետագայում, որ մենք էլի սենց վեկալենք, ասենք լսնե BMW, ինչ մեքենակ ուզեք, որ մենք հետագայում արդեն նույն ձև ռեմոնտ անենք ու արդեն ոնց որ էս խաղը սկսենք վիդեոներով ասել, որտեղ ինձ շատ է դուր գալի։ Ու նաև մի մոռացեք, միացեք Radmir 17-րդ սերվեր, պրոմոկոդ ARM, նկարահանում աշնում հղում կա, կարող եք ուղղակի անցնել եւ գրանցեք։ Всё, այսօր էսքան հայր ջան, լավ եղեք, միշտ հանդիպում։